Ուշադրության գերկենտրոնացում, գերզգոնություն և գերհանգստություն։ Հատկանիշներ առանց որոնց դիպուկահար չես լինի։ Պաշտպանության նախարարության զինծառայողանն այս տասը վաղուց է յուրացրել, երբ դեռ սպորտային հրաձգությամբ էր զբաղվում։ Լավ արդյունքներ ուներ, ինչի շնորհիվ էլ նրան հնարավորություն տվեցին իր կարողությունները դրսևորել նաև մարտական հրաձգության մեջ։ Ունեմ ահավոր մեծ համբերություն, ինչը որ պարտադիր է հրաձգության մեջ, դիպուկահարի մասնակցության մեջ, համ էլ պետք է ֆիզիկական պատրաստվածություն, աշխատասիրություն ու ցանկություն։ Եթե ցանկություն եղավ, ամեն ինչ կարաս ձգտես։ Ծառայակիցները նրան առանձնակի ուշադրությամբ են վերաբերվում, բայց Աննան իրեն մյուսներին հավասար է համարում։ Ասում է, պարզապես պետք է սիրես ու լավ տիրապետես գործիդ։ Ստեղ չկա կին տղամարդ, դու դիպուկահարես եւ վերջ։ Աննան զինվորական և քաղաքացիական ևս 70 դիպուկահարների հետ պատրաստվում է Հայաստանում առաջին անգամ անցկացվելիք դիպուկահարների հրաձգության հանրապետական մրցույթին։ Այն կազմակերպել է Հայաստանի պրակտիկ հրաձգության ֆեդերացիան պաշտպանության նախարարության աջակցությամբ։ Մրցույթային օրերը դեկտեմբերի 25-ից 29-ն են։ Վերջին օրերին հրաձիգներն ավելի հաճախ են պարապմունքներ անում։ Մրցաշարին պետք է լավագույն մարզավիճակով ներկայանան։ Չկա այստեղ այդպիսի մի մասնակից, որը այստեղից ինչ-որ մի բան չտանի։ Մրցումների նախապատրաստման փուլում ինչ-որ մի նոր բան բացում է իրա համար, բացահայտում է իրա համար։ Աննայի շատ ավելի փորձառու նրա հրամանատարը Հովսեփը Հայաստանից դուրս մասնակցել է նման մրցաշարերի։ Այս մեկն ավելի է կարևորում, հայրենակիցների մեջ հակառակորդ չկա, կա ավելի կատարելագործվելու մեծ ցանկություն։ Սպորտային ինտերեսն ավելի շատ սրա մեջ, համոզված եմ, որ կհաղթինա ուժեղ է։ Բոլորն էլ կցանկանան պատվոհարթակի առաջի աստիճանին հայտնվել, ինչու՞ չէ նաև ունենալ սեփական օգտագործման զենք։ Մրցանակներն էլ իհարկե ոգևորիչ են, զենքի մասնագիտացված խանութները լավագույնների համար արժեքավոր պարգևներ են պատրաստել։ 7 տարի է, ինչ ֆեդերացիան գործում է, այս ընթացքում պաշտպանության նախարարության հետ շատ պարապմունքներ, սեմինարներ են անցկացրել։ Կրակելու սկզբունքներն իհարկե նույնն են, բայց ծառայությունը սպորտային հրաձգությունից շատ է տարբերվում։ Զինծառայողների թիրախում մարդն է։ Հովսեփն ասում է, տարիների աշխատանքի արդյունքում ձգանը սեղմելիս ձեռքն էլ չի դողում։ Բոլորս էլ գիտենք, որ մեր արած գործը արդար է, մենք գիտենք ինչի համար ենք կրակում։ Այդ ամենը չհաշվի առնելու հասկանալով ավելի հեշտ է լինում կրակոց անելը։ Եթե ընտրել եմ ես գործը, մենք ամեն ինչ պատրաստ ենք։ Դիպուկահարի պարտքն է թիրախը խոցել հենց առաջին կրակոցից։ Կազմակերպիչները վստահ են, այս մրցաշարը ևս մեկ ու կարևոր քայլ է զարգացնելու դիպուկահարների վարպետությունը։ Առաջիկա մրցույթը նաև լավ ստուգատես է։ Անիրապյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն այսօր։